Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Саргели Хайрена Киснер, Хайастани Иракан Оракарка, Хурагров, Ханрайн Кнаркман, Саргели Хайрена Киснер, Горцен Кернер, Сирели Хайрена Киснер. Хайастан Ев Патиунем Хамбак Чучуннери Нахадзернуцян Шуджанакнерум, Менг Шалпатуме Хайастани Иракан Оракарка, Хурагров, Кнаркумнере. Նախկինում մենք քննարկումներ անցենք կացրել եւ այսօր մենք փորձում ենք ապահովել դրա շարունակականությունը խորհրդարանից դուրս։ Իրականում կառավարման համակարգում մեծ նշանակություն ունի իրավիճակային գնահատման արդյունքում որոշումների ընդունումը։ Գնահատումը այն միջավայրը, որի շրջանակներում Պետական կառավարման համակարգում բոլոր ոլորտներում որոշումներ են ընդունում։ Այդպես եղել է միշտ եւ այդպես պետք է լինի ընդմիշտ։ Հայ ժողովրդի նորագույն պատմության ընթացքում Ղարաբաղյան շարժման սկզբից Հայաստանի ինքնորոշման անկախության սկզբնական քայլերի շրջանակներում միշտ իրավիճակային որոշումների ճշգրիտ գնահատման արդյունքում են եղել հաջողությունները։ Եվ ֆրանսման եւ արցախյան առավելևս առաջին ազատամարտի ընթացքում ազատամարտում տարած հաջողությունների հիմքում անվտանգության այն միջավայրի, այն առավելությունների եւ այն մարտահրավերների վերհանումն է հիմք հանդիսացել, որպեսզի ճիշտ որոշումներ ընդունվեն։ Եվ եթե որոշումների ճշգրտությունը չլիներ, մենք չէինք ունենա մեր 30 տարվա պատմության ընթացքում այն արժեքները, որ մենք ունեցել ենք. անկախություն, Արցախի ինքնորոշ ըստեյության Հայաստան-Արցախ ամուր անվտանգային համակարգի եւ նաեւ ենթակառույցների պատմամշակութային խիստ կապի արդյունքում հայ ժողովրդի ապագան կերտելու Եվ նաև պետականաշինության ոլորտներում այս կամ այն ուղղությամբ ձեռբերումները։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ ցանկացած իրավիճակում իրավիճակային գնահատականն է հիմք հանդիսանում ճիշտ որոշումների համար։ Ցավոք 2018 թվականից սկսած այսօրվա իշխանությունների կառավարման ժամանակահատվածում լուրջ ցածրություն չի դարձվել ստեղծված ռազմական ռազմաքաղաքական իրավիճակի համահունչ գնահատականները այդպես եղել երբ 2018 թվականից հետո խարխլվել է մի ամբողջ բանակցային ներուժ մի ամբողջ բանակցային գործընթաց եւ երկիրը ներքաշվել պատերազմի մեջ առավելովս այդպես է եղել 20 թվականի 44 օրյա պատերազմի ընթացքում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը մի քանի անգամ փորձարկել եւ հրավարժությունների արդյունքում ձերբերել ինչ-որ հաջողություններ երկիրը խաղաղապահմաններից պատերազմական ժամանակահատվածի տեղափոխման եւ յուրաքանչյուր գերատեսչության գործողությունները պաշտպանական քաղաքականության մեջ։ Ըստ էության երկիրը չի փոխանցվել ռազմական ռելսերի եւ դա է պատճառը, որ ռազմական թատերաբեմում ուժերի դասավորվածությունների գործողությունների ոչ ճիշտ գնահատականն է բերել պարտության։ Այսօրվա իշխանությունները ոչինչ չեն արել հաջողության հասնելու համար։ Ըստ էության ոտքի վրա որոշումները մեծ հարված են եղել մեր պետական կառավարման եւ ռազմական կառավարման գործունեության մեջ։ Կառավարությունը, ազգային ժողովը, անվտանգության խորհուրդը, զինվորի ղեկավարությունը, գլխավոր շտաբային վայրերը պետք է լինեին, որտեղ մանրակրկիտ քննարկումներից հետո պետք է ունենայինք ծանրակշիռ որոշումներ, բանակին թիկունք կանգնելու, վերահսկողություններ իրականացնելու եւ հակառակորդին ինչ որ մի հատվածում կանգնեցնելու, այսինքն զգացողություն, որ զինված ուժերի եւ նաեւ
պետության կառավարման համակարգում իշխանավորները պետք է ունենան զգալով գործունեությունների թատերաբեմի յուրաքանչյուր նրբություն։ Ցավոք սրտի այդ ամենը դաս չհանդիսացավ նաև 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, նոյեմբերի 9-10 հայտարարությունից հետո Հայաստանի Հանրապետության իշխանությունները դասը քաղեցին։ Ըստ էության պատերազմից հետո պետք է անցկացվեր լուրջ անվտանգության միջավայրի գնահատական, նոր ձևավորված աշխարհագրական դասավորվածության շրջանակներում մարտահրավերների գնահատականներ և դրա արդյունքում որոշումների ընդունում, որն էլ պետք է որոշվեր այն գերակայությունները, որ այսօր անհրաժեշտ են Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ գերակայությունները դա ազգային և միջազգային երաշխիքների ձևավորումն է անվտանգության հիմնարար արժեքի խաղաղության համար։ Իսկ ազգային և միջազգային երաշխիքները դա առաջին ներքին ամրությունն է, դա անվտանգության համակարգն է, բանակը, պաշտպանական համակարգը, երկրի տնտեսությունը, իսկ միջազգային երաշխիքները լայն զարգացում ունեցող արտաքին քաղաքականությունը իր բանակցային բոլոր ուղղություններով։ Ցավոք սրտի ազգային ժողովում աշխատանքի ժամանակ էլ նույն այդ ամենը մենք չտեսանք։ Այսա է ստիպում, որպեսզի մենք ազգային ժողովի գործունեությանը զուգահեռ Հայաստանի իրական օրակարգը խորագրով մեր քննարկումները իրականացնենք։ Բոլոր նախաձեռնությունները, որոնք որ եղել են մեր երկու խմբակցությունների կողմից, անվտանգությանը, արտաքին հարաբերություններ, հատկապես Արցախին, ընդ որում ասեմ, որ մինչև հիմա էլ ազգային ժողովի ղեկավարությունը համարձակություն չգտավ, որպեսզի երկու խորհրդարանների միջև համատեղ նիստ անցկացնի և քննարկեն այն խնդիրները, ողբերգական իրավիճակը, որ այսօր դոփել է մեր հայ ժողովրդի և Արցախի դռները։ Այս ամենը հաշվի առնելով մենք այսօր շարունակում ենք քննարկումը և այսօրվա քննարկման հիմնական թեման Հայաստանի ինքնիշխանության մարտահրավերներն են, որի համար մենք նախաձեռնել ենք երկու նիստ։ Առաջին նիստը Արցախի ինքնորոշումը որպես Հայաստանի Հանրապետության անկախության անկյունաքար և սահմանադրության հենասյուն, կվարի Տիգրան Աբրահամյանը ազգային ժողովի պատգամավոր, պատիվ ունեմ խմբակցությունից, և երկրորդ նիստը ընդմիջումից հետո Արցախի ինքնորոշման իրավունքի ուրացման ուղղված իշխանության գործողությունները, որը կվարի Հայաստան խմբակցությունից Արծվիկ Մինասյանը։ Հարգելի ընկերներ, միջև նիստի հիմնական հարցերի անցմանը, գիտեք բոլորս, որ այսօր նոյեմբերի 9-ն է, այն հայտարարության օրն է, որը որ ամրագրեց այն աղետալի վիճակը պատերազմից հետո, բայց պետք է ասեմ, որ 44-օրյա պատերազմի ամբողջ ընթացքը վերլուծությունից հետո մենք եզրակացնում ենք հետևյալը. Եթե պետական կառավարման և ռազմական կառավարման համակարգում ռազմական թատերաբեմի չգիտակցելը բերեց մեր ժողովրդի համար պարտության, բայց մարտական գործողությունների տարբեր հատվածներում, գործողությունների տարբեր ուղություններում մեր հրամանատարներն ու զինվորները, հատկապես այն զինվորները, ովքեր որ իրենց կյանքն են տվել, այն հրամանատարները, ովքեր հերոսաբար իրենց վրա են վերցրել պատերազմի գործողությունների այդ դաժանությունները, ծանրությունը և իրենց կյանքն են տվել, ուղղակի որոշություններ են ցուցաբերել, և ես կարծում եմ, որ անպայման մենք պետք է մեկ րոպե լռությամբ հիշատակենք մեր բոլոր հերոսների հիշատակ։ Ну, рак,